Ողջույն, շողակաթի եթերում մշակութային ազդագրի շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Նախ համառոտ այն թեմաների մասին, որոնց շուրջ խոսելու ենք առաջիկա րոպեների ընթացքում։ Ինչ արցակ գործեր են ստեղծվում այսօր։ Ծանոթ է արդյոք դրանց ընթերցողը։ Անտարես Հոլդինգն ու Գրանիշ գրականակումն ամփոփել են արդեն ավանդական դարձած արցակ պատնվածքի մրցույթը։ Մի քանի տարի նա Երևանի գլխավոր նկարիչն է եղել։ Երևանը նրան է պարտական 2750 շատրվաններով գլխավոր պողոտայի հատուկ լուսավորությամբ։ Նկարիչ Վալենտին Պոտվոմոգովն այս տարի կդառնար 90 տարեկան։ Այսօր միլիոնավոր տպաքանակներով, բազմաթիվ հատորներով, ձայնապնակներով տարածում գտած Վլադիմիր Վիսոցկին կենդանության օրը կընդամենը 1 բանաստեղծություն է տպագրված տեսել։ Մոսկվայի տանը սիրված երգչին, պոետին ու դերասանին նվիրված հուշ երեկո էր։ Մի քանի ամիս առաջ Անտարես Հոլդինգը եւ Գրանիշ գրական ակումբը հայտարարեցին տարվա լավագույն պատմվածքի ամենամյա արձակ 2013 մրցույթի մեկնարկը։ Նպատակն արդի հայ պատմվածքի զարգացումն ու ընթերցանության հանդեպ հանրային հետաքրքրությունը խթանելն է։ Մրցույթի արդյունքներն արդեն ամփոփվել են։ Տիկնիկային թատրոնում անցկացվել է արձակ 2013 պատմվածքի մրցույթի մրցանակաբաշխությունը։ Արդեն 3-րդ տարին է Անտարես Հոլդինգը եւ Գրանիշ գրական ակումբը անցկացնում են տարվա լավագույն պատմվածքի արձակ մրցույթը։ Այսպես խթանում են արդի հայ պատմվածքի զարգացումն ու ընթերցանությունը։ Մրցույթին այս տարի մասնակցել է 102 պատմվածք, որից 21-ն է անցել եզրափակիչ փուլ։ Դրանք կհրատարակվեն առանձին գրքով, նաև կթարգմանվեն օտար լեզուներով։ Թեմաների, լեզվամտածողության, գեղարվեստական լուծումների առումով պատմվածքները բավական տարբեր են, ասում են ժյուրիի անդամները։ Նոր անունները գնալով շատանում են եւ այն մարդիկ, ովքեր այսպես ասած ճանաչելի անուններ չեն գրական դաշտում, հայտ են ներկայացնում եւ այսպես ասած մրցույթը ծառայում է իր նպատակին, որտեղ հիմնական մտահղացումը, որ մենք սկսել ենք Գրանիշ գրական ակումբը Անտարես հրատարակության հետ, հենց նոր անունների ի հայտ բերելն է եւ նոր մարդկանց այսպես ասած հարթակ տրամադրելն է ներկայանալու եւ կայանալու։ Առաջի տարիներին այսպես կայացած գրողները ավելի շատ էին մասնակցում այս մրցույթին, այս տարի առավել շատ երիտասարդ գրողներ են մասնակցել։ Պատմվածքների շուրջ բուրըն քննարկումները թե կայքում, թե սոցիալական ցանցերում, ըստ ժյուրիի անդամների, նույնպես նպաստում են ժամանակակից գրականության նկատմամբ հետաքրքրության մեծացմանը։ Այս տարի մրցանակային տեղերին հավակնող պատմվածքները գրեթե հավասար միավորներ էին ստացել։ Քվեարկության ընթացքում սուբյեկտիվ մոտեցումը բացառելու համար աշխատանքները ժյուրիի անդամներին ներկայացվել էին առանց հեղինակների ստորագրության։ Արցակ 2013-ն ունեցավ 3 գլխավոր մրցանակակիր. Արփի Ոսկանյանը «Ողջերին թողթաղեն ողջերը», Նարինե Կրոյանը «Ցեցի դեղը» պատմվածքի համար, Համբարձում Համբարձումյանը «Համլետի 100-ուրվականը» պատմվածքի համար։ Ես Երևանյան պատմություններ պատմվածքների շարք էի սկսել եւ երբ որ մրցույթը արդեն իմացա ժամկետները, այսինքն կարելի ասել էս պատմվածքը գրվեց հենց մրցույթի արդի, այսինքն գուցե մի կես տարի հետո գրեի կամ մի ամիս հետո, դեն այդ իմաստով այո, մրցույթները խթանում են ծույլ գրողներին, ծույլ հեղինակներին նստել եւ աշխատել, այդ առումով օգտակար են։ Սովորաբար, բացի ժյուրիի սահմանած պարգևներից, մրցանակը շնորվում նաև իմ հեղինակը անվանակարգում։ Մրցանակակիրը որոշվում է առցանց քվեարկությամբ Facebook սոցիալական ցանցում։ Այս տարի, սակայն, Facebook-յան օգտատերերի անբարեխիղճ ու անազնիվ քվեարկության պատճառով այս մրցանակային տեղը թափուր մնաց։ Մասնակիցներին պարգև հանձնեցին նաև մրցույթի գործընկերները, առանձնացնելով իրենց կարևորած հատկանիշներն ու չափանիշները։ Մենք ունենք շատ պատմվածքներ մրցույթում, սակայն չունենք իսկապես նոր պատմվածքներ, կամ պատմվածքներ գրված դասական ձևի մեջ, դասական թեմաներով, հաղորդական թեմաներով, սակայն երևում է, որ հեղինակները ժամանակակից գրականության ընդհանրապես ծանոթ չեն, գրականության զարգացման ընթացքին ծանոթ չեն, կցանկանայի, որ մյուս տարի այս բոլոր բացերը լրացվեն։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, մշակութային ազդագիր։ Մի կաթիլ մեղր, Փարվանա, Պույպույ մկնիկը, այս ու մի շարք այլ մուլտֆիլմերի էկրանավորման համար Վալենտին Պոտմոմոգովին ենք պարտական։ Գեղանկարչությամբ վարպետը 50 տարեկանից է սկսել զբաղվել։ Նկարել ոչ մեկից չեմ սովորել, նկարում եմ ոչ թե ձեռքով, այլ աչքով, ասում էր նկարիչը։ Այս տարի Վալենտին Պոտմոմոգովը կդառնար 90 տարեկան։ Մոսկվայի տան նորերս նրան նվիրված հիշատակի երեկո էր։ У нас запланирован монолог.
Так, значит, монолог. Быть или не быть? Ну, быть. Здравствуйте. Անձնական տվյալները լրացնելիս Պոդպոմոգովը գրում էր. Ազգությունը ռուս, մայրենի լեզուն հայերեն, կրթությունը անավարտ նախնական։ Ընդամենը 4 դասարանի կրթություն ուներ, դրանով երբեմն ավելի էր հպարտանում, քան շատերը մի քանի բարձրագույնով։ Ասում էր, ես դասական եմ, քանի որ մի քանի տարի նույն դասարանում եմ սովորել։ Վալենտին Պոդպոմոգովի 90-ամյակին նվիրված առաջին միջոցառմանը ցուցադրվեց նրա մասին պատմող առայժմ միակ վավերագրական ֆիլմը։ Ռեժիսոր Նիկոլայ Դավթյանի «Քերիվալիա» կոչվող ֆիլմը ստեղծվել է 5 տարի առաջ, երբ նշվում էր հայտնի նկարիչ մուլտիպլիկատորի հերթական կլոր Հոբելյանը։ Հայկական մուլտիպլիկացիայի ստեղծմանը մեծ ավանդ ներդրած Պոդպոմոգովը Հայֆիլմ կինոստուդիայում որպես նկարիչ աշխատում էր 16 տարեկանից։ 50-ականներին էկրանավորում է մի կաթիլ մեղրը, Փարվանա, Պույպույ մկնիկը, Լուր դալուր մուլտֆիլմերը։ Շատ լավ նկարիչ բեմադրող էր, մեծ ընդմիջումից հետո բացեց մուլտստուդիան և հավաքեց մարդկանց, և ես մուլտֆիլմեր նկարել։ Նա նկարեց մոտավորապես 4-5 ֆիլմ, մուլտիպլիկացիոն ֆիլմեր, և դրանից հետո նա ընկաչեցին նորից մեծ ֆիլմերում աշխատելու, խաղարկային ֆիլմերում։ Եվ ինձ աջակցեցին փոխարինել պատմամունքը, ես սկսեցի զբաղվել մուլտիպլիկացիայով։ Վալյան, Վալյուշկան, Քերի Վալյան, նրան ճանաչում ու սիրում էր ամբողջ Երևանը, ընկերություն էր անում և սիրում էր բոլորին անխտիր, հայտնի էր կատակասեր ու քեֆչի բնավորությամբ, անդադրում և ուրախ խառնվածքով։ Это был уникальный человек, как личность, не как художник или там мультипликатор. Եզակի մարդ էր և հետաքրքիր անհատականություն ոչ միայն որպես նկարիչ կամ մուլտիպլիկատոր, շատ ինքնատիպ էր, ստանդարտից դուրս, ինչ որ առումով Ֆրունզիկ Մկրտչյանին էի նմանեցնում։ Իրան շատ նման էին, երկուսն էլ մանկապես էին, միամիտ ազնիվ առաքինի։ Վալյան քիչ ավելի չարաճճի էր, և դա նրան շատ էր զարդարում։ Վալը չուտ շալավլիվ է, ետը եվո գրաշալը սիգնա։ 50 տարեկանում հանկարծ ու միանգամից սկսում է նկարել, և Երևանը միանգամից ձեռք է բերում ինքնատիպ ձեռագրով գեղանկարչի։ Նկարում էր հին վարպետների ոճով, ներկապնակը գորշ արծաթագույն էր, թերևս գույները երկրորդական էին, ամենակարևորը գաղափարն էր, որին նկարչի կամքով ենթարկվում են ձևը, գույնը, գիծը։ Այսօր նրա կտավները պահվում են ժամանակակից արվեստի թանգարանում և մասնավոր մարդկանց մոտ։ Ինքը կապված չէր իր նկարների հետ, ինքը որ նկարում ավարտում էր, ասում էր, ես կապված եմ նկարի հետ այնքան, դեռ ես աշխատում եմ, եւ որ ես վերջացնում եմ, այդ կապը իմ նկարի հետ ընդհատվում է, եւ նկարը պետք է իր ճակատագիրն ունենա, իր ճանապարհը անցնի, իր ճանապարհը արվեստանոցից դուրս է, ինքնակարմ իր մարդկանց համար։ Վալենտին Պոդպոմոգովը մի քանի տարի Երևանի գլխավոր նկարիչն է եղել, ընդ որում առաջին գլխավոր նկարիչը։ Երևանը նրան է պարտական 2750 շատրվաններով գլխավոր պողոտայի հատուկ լուսավորությամբ։ Ֆիլմում Նիկոլայ Դավթյանն օգտագործել է հայտնի մուլտիպլիկատորի հետ 90-ականների սկզբին նկարահանած հարցադրույցից մի կարճ կտոր։ Ռեժիսորական մտահղացմամբ նրա մասին պատմում են իր իսկ նկարած տնապահ ոգիները, դոմովոյները։ Кому как не нам. Ну, пошли, поехали. Նրանք խոսում են միմյանց կամ նկարչի ինքնանկարների հետ, ձևավորելով հեքիաթի իմաստուն կատակախոս ծերուկի կերպարը, ով ապրել, ստեղծագործել և ծերացել էր Երևանում։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։Մոսկվայի Տագանկայի թատրոնում նրա խաղը, հատկապես հանրահայտ Համլետը դիտելու համար, տոմսարկրերի մոտ հերթեր էին գոյանում։ Մավան օրը հենց Համլետն էր խաղալու, բայց արտիստն այլևս բեմ չբարձրացավ։ Շատերը տոմսերը պահեցին որպես սրբազան մասունք, 600 երգ և 100-ից ավելի բանաստեղծություն, թեպետ Վլադիմիր Վիսոցկու երգերից շատերն արգելված էին, նրան հաջողվել է ավելի քան 100 համերգ ունենալ Ռուսաստանի, Բուլղարիայի, Ֆրանսիայի, Կանադայի և այլ երկրների տարբեր քաղաքներում։ Օրերս Վիսոցկուն նվիրված հիշատակի երեկո էր։ Жил я славно, первый, третий, 20 лет на белом свете, по ученью жил бездумно, но приде. Իշխանությունները ցանկանում էին նրան աննկատ ու անաղմուկ թաղել, ընդ որում հերավոր խուլ մի գերեզմանատանը, հուսալով վերջնականապես ազատվել նրա լեգենդից, բայց չհաջողվեց։ Ամեն տարի ծննդյան տարեդարձի օրը Վլադիմիր Վիսոցկու հիշատակի առջև խոնարհվում մոմեր են վառում հազարավոր մարդիկ։ Նրա երգերը շարունակում են սիրված մնալ և հնչել տարբեր բեմահարթակներից։ Сама намазана прокурена, гляди,
дождешься меня. Արդեն 5 տարի է Երևանում, Մոսկվայի տան դահլիճում հավաքվում են նրա երկրպագունները, ընկնդրում ծանոթ ու անծանոթ երգերը։ Երեկոն կրում էր Վիսոցկին և Հայաստանը խորագիրը։ Այն, որ Վիսոցկին բազմաթիվ հայ ընկերներ է ունեցել, գաղտնիք չէ, բայց այն, որ երգիչը մկրտվել է հայկական եկեղեցում, հավանաբար քչերին է հայտնի։ Հայաստանի ու հայերի հետ նրա ծանոթությունը խորթ մոր Եվգենիա Լիխալատովա Մարտիրոսովայի շնորհիվ է կայացել։ Նրան մամա Ժենյա էր անվանում։ 1970 թվականին առաջին անգամ այցելելով Հայաստան, Վիսոցկին բաժակ է բարձրացնում ընկերների ու ծնողների համար։ Այս իմաստով ես երջանիկ եմ, հորս երկրորդ կինը ինձ համար երկրորդ մայր էր, հոգատար ու ազնվագույն մի կին։ Նա հայ էր, Բաքվի հայ։ Պատանեկության տարիներին Վիսոցկին մտերիմ է եղել ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սուրեն Քոչարյանի որդու, կինոգործիչ Լևոն Քոչարյանի հետ։ Նրա միջոցով են հետագայում Դնեպր 10 ստուդիայում կատարվել երիտասարդ Վիսոցկու ձայնագրությունները։ Քոչարյանը մեծ ազդեցություն է ունեցել երգչի վրա։ Նրա տանը, հայտնի երգի մեծ կորետնի փողոցի վրա գտնվող բնակարանում է Վիսոցկին ծանոթացել Վասիլի Շուկշինի, Անդրեյ Տարկովսկու, Արթուր Մակարովի, Էդմոնդ Քյոսայանի հետ։ Կինոգործիչների հետ ծանոթությունն էլ Վիսոցկու համար հետագայում ճանապարհ է հարթել դեպի կինո։ Я скажу, что тот полжизни потерял, что в большом карету не бывал еще бы ведь. Փարաջանովի և Վիսոցկու հանդիպումը Կիևում է կայացել, թատերական հյուրախաղերից մեկի ժամանակ։ Նրանք մտերիմ ընկերներ են դարձել։ Փարաջանովը նույնիսկ ցանկացել է Վիսոցկուն նկարահանել իր ֆիլմերից մեկում։ Լեոնիդ Ենգիբարովի Վիսոցկու ամենամտերիմ ընկերոջ մավամբոթը իր նոթերում այսպես է նկարագրում կինը, Մարինա Վլադին։ Մի օր զանգ է գալիս, տեսնում եմ, ինչպես է մռայլվում դեմքդ։ Դու վայր ես դնում խոսափողը և սկսում ես լալ երեխայի պես։ Ես գրկում եմ քեզ, դու բացականչում ես, Լյոնյան այլևս չկա։ Թվականին Վիսոցկին Ենգիբարովի հիշատակին է նվիրում իր լավագույն երգերից մեկը՝ Լարա խաղացը։ Первый его концерт, который состоялся здесь, իր առաջին համերգը, որ կայացավ Երևանում, ծրագրված չէր։ Ընկերոջ Դավիթ Կարապետյանի հետ, երբ մեկնում են Սոչի, ողջ գումարը վատնում են, և Վիսոցկին խնդրում է Դավիթին Երևանում համերգ կազմակերպել։ Վիսոցկին հիացած էր հանդիսատեսի ընդունելությունից։ Նրան ամենից շատ զարմացնում է ձայնագրիչների բացակայությունը, և այդ պահին էլ նա որոշում է երգել իր բոլոր արգելված երգերը. կրկին հոտնկայ սափարություններ, բրավոներ, հյուրասիրություն։ Հեռանալիս արդեն, երբ Վիսոցկին հարցնում է, թե որտեղ էր ելույթ ունենում, Դավիթը պատասխանում է՝ Հայաստանի պետական անվտանգության կոմիտեում, ՊԱԿ-ում։ Սպասիլու օրգանիզատոր, գդե տե յա վիստուպալ։ Պո պրոստինկի ատուտ վ ԿԳԲ Արմենի։ Վիսոցկուն բոլորն էին լսում, երգչին նվիրված այս երեկոյի մասնակիցները և երիտասարդներ էին, և մեծահասակներ։ Նրանցից շատերի երիտասարդությունն անցել է հենց Վիսոցկու երգերի ներքո։ Վիսոցկու արվեստի սիրո շնորհիվ ինքնուս սովորել եմ նվագել կիթառ։ Հիմա մոտ, եթե սուտ չասեմ, մի 300-400 երգ իր երգացանկից կատարում եմ, ու շատ տեղեր, որտեղ արվում է Վիսոցկու նվիրված ինչ-որ մի երեկո, անպայման ինձ հրավիրում են։ Կենթանության օրոք Վիսոցկուն չէին տպագրում, լրջորեն չէին վերաբերվում որպես բանաստեղծի։ Մեր օրերում արդեն միլիոնավոր տպականակներով, բազմաթիվ հատորներով, ձայնապնակներով տարածում գտած Վիսոցկին կենթանության օրոք ընդամենը մեկ բանաստեղծություն է տպագրված տեսել։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Եթե հետևում եք մեր թողարկումներին, ուրեմն գիտեք, որ նոր շարք ենք սկսել։ Այսուհետև պարբերաբար ներկայացնելու ենք մեր երկրում լույս տեսնող նոր գրքերը։ Այսօր ընթերցասենների ուշադրությանն ենք ներկայացնում Ջորջ Օրուելի «Անաստան ֆերմա» և Վալերի Թունյանի «Խրիմյան հայրիկի հայրապետությունը» գրքերը։
Բոլոր անասունները հավասար են, բայց որոշ անասուններ ավելի հավասար են։ Սա թերևս Ջորջ Օրուելի «Հեղափոխական հույսերի խորտակման մասին» դասական «Առաք վիպակի» ամենահայտնի արտահայտությունն է։ Սեփական նախաձեռնությամբ թարգմանիչ Արտաշես Էմինը վիպակին անդրադարձել է դեռ 80-ականների վերջին, սակայն հայտնի պատճառներով գործը չի տպագրվել։ Տարիներ անց այն մտավ Ապոլոն հրատարակչության 5 վիպակ ժողովածուի մեջ։ Սովետում ծնված մեծացած ցանկացած մարդ չէր կարող չգնահատել այս գրքի խորը նշանակությունն ու գրավչությունը, որտեղ այդքան սեղմ, այդքան ցայտուն արտահայտել այդ ամբողջ նող կանքը, որ մենք բոլորս քիչ թե շատ խոհող մարդիկ, այսինքն հասկացողները ունեին համակարգի հանդեպ, հնարավոր չէր։ Սա ոնց որ, այսինքն հիմնը լիներ էլի մի ամբողջ սերնդի, ովքեր որ ձեռք էին գցել։ Անասնաֆերման այժմ հնարավոր է ձեռք բերել առանցին գրքով։ Այն վաճառվում է Երևանի բոլոր գրախանութներում։ Արտաշես Էմինի թարգմանությամբ վիպակը լույս է ընծայել Անտարես հրատարակչատունը։ Առաջին անգամ 1945 թվականին լույս տեսած ստեղծագործությամբ ամերիկյան հայտնի հեղինակը իր առջև դրված երկու խնդիր լուծեց. քաղաքական արձակը վերածեց արվեստի և ջախջախեց խորհուրդների մասին առասպելը։ Մայրաթորի հրատարակչական բաժնի նախաձեռնությամբ ռուսերեն լույս է տեսել պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վալերի Թունյանի նոր մեծածավալ աշխատությունը։ 19-րդ դարի հայոց հայրապետների մասին մենագրությունների շարքից է։ Խրիմյան հայրիկի հայրապետությունը պրոֆեսոր Թունյանի 20 տարվա աշխատանքի և հետազոտությունների արդյունքն է։ Պատմաբան Վալերի Թունյանի ուսումնասիրությունների շրջանակը 19-րդ դարն է և 20-րդ դարասկիզբը։ Այդ ժամանակաշրջանի ականավոր հայ կաթողիկոսների մասին նրա աշխատությունները ոչ միայն կենսագրական, այլև հետազոտական, պատմական և վերլուծական համեմատական հարուստ նյութ են տրամադրում։ Գիրքի հիմքը կազմում են արխիվային նյութերը Ռուսաստանի Դաշնության, Մոսկվայի, Լենինգրադի, Վրաստանի, ինչպես նաև Հայաստանի արխիվային նյութերը։ Առաջ անգամ այս ծավալով ներկայացում է Խրիմյան հայրիկի ազգանվեր գործունեությունը, քաղաքական, հասարակական և որպես եկեղեցական գործիչի։ Ցույց են տրվում այս շրջանի բարդությունները, իրենց առանձնահատկությունները, օրինակ ծխական դպրոցների փակումը և նրա բարենորոգման քաղաքականությունը։ Գիրքը հնարավոր է ձեռք բերել Մայրաթորի երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում, Մայրաթորի տարածքում, և Երևանում, Ամիրյան 11 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Թբիլիսիի կենտրոնական պուրակներից մեկում գտնվող անվանի դերասանուհի Սոֆիկո Տյաուրելիի հուշարձանն անհայտ անձանց կողմից պղծվել է։ Այս մասին հայտնում են վրացական լրատվամիջոցները։ Չարագործները գողացել են արձանային համալերի քանդակներից երկուսը, որոնք խորհրդանշում էին դերասանուհու ամենահայտնի կերպարները։ Դեպքի առնչությամբ հետաքննություն է սկսվել։ Միջազգային լրահոսի մյուս նորությունները ներկայացնում ենք մեկ տեսաշարով։ Բրիտանացի ռեժիսոր Սթիվ Մաքուինի 12 տարվա ստրկություն ֆիլմը կինոքննադատների լոնդոնյան խմբակը լավագույնն է ճանաչել։ Գլխավոր դերակատար Չիվեթել Էջոֆորն էլ հաղթող է ճանաչվել տարվա լավագույն դերասան անվանակարգում։ 12 տարվա ստրկություն ֆիլմն ազատ սևամորտ ամերիկացի Սոլոմոն Նորթափի 19-րդ դարում գրած հիշողությունների վրա է հիմնված։ Նա առևանգվում է Նյու Յորք նահանգում և ստրկության վաճառվում Միացյալ Նահանգների հարավային նահանգներում։ Ֆիլմը նաև Օսկար մրցանակի գլխավոր թեկնածուներից մեկն է՝ տարվա լավագույն ֆիլմ անվանակարգում։ Վիլյամ Սարոյանի «Մարդկային կատակերգություն» վեպը շուտով երկրորդ անգամ մեծ էկրան կբարձրանա։ Նախաձեռնությունը հոլիվուդյան դերասանուհի Մեգ Ռայանինն է։ Նա ոչ միայն խաղալու է ֆիլմում, այլև լինելու է ռեժիսորը։ Իթակա կոչվող ֆիլմում Մեգ Ռայանից բացի գլխավոր դերերով հանդես կգան Մելանի Գրիֆիթն ու դերասանուհու որդին Ջեք Քուեյդը։ Ֆիլմի գործադիր պրոդյուսերը կլինի Թոմ Հենքսը։ Իդեպ մարդկային կատակերգության սցենարով առաջին ֆիլմը 1943 թվականին է նկարահանվել։ Մանհեյմ քաղաքում կառուցվելու է ժամանակակից արվեստի ամենամեծ գերմանական թանգարանը։ Նոր շինության ցուցասրահները կզբաղեցնեն 3868 քառակուսի մետր տարածք։ Թանգարանի նոր կառույցի կանգնեցման համար քանդվելու է արդեն գոյություն ունեցող Մանհեյմի ցուցասրահի շենքը, որը 30 տարի առաջ է կառուցվել։ Իդեպ հենց այս ցուցասրահն էլ նախագծի պատվիրատուն է։ Նախագծի իրականացմանը 68.3 միլիոն եվրո է հատկացվել։ Թանգարանի բացումը նախատեսվում է 2017 թվականին անցկացնել։ Daily Mail պարբերականը հրապարակել է Եգիպտոսի Ռամզես 4-րդ փարավոնի դամբարանում արված լուսանկարները։ Դրանք դիտելով պարզ է դառնում, թե որքան լավ են պահպանվել ոմնանկարների վարկույրներն ու տեսարանները։
Դամբարանն ավելի քան 3000 տարի առաջ է կառուցվել։ Ռամզես 4-րդի իշխանության տարիներին երկրում տնտեսական ճգնաժամ է եղել։ Դա է պատճառը, որ չնայած դամբարանն ընդարձակ է, բայց զարդարանքը համեմատաբար պարզ ու հասարակ է։ Քրիստիան Լոուբուտին նորաձևության տան գարուն ամառ նոր հավաքածուն կհետաքրքրի ոչ միայն նորաձևության վերջին միտումներին հետևողներին, այլև արվեստասերներին։ Քրիստիան Լոուբուտինը դասական դարձած իմպրեսիոնիստների եւ պոստիմպրեսիոնիստների հայտնի կտավներն այսպես ասած զարդարել է իր կոշիկներով եւ այլ աքսեսուարներով։ Հայ գիրք գրախանութում շարունակվում են պոետների հետ հանդիպումները։ Փետրվարի 4-ին Աննա Դավթյանը կընթերցի իր ստեղծագործությունները, կլինի նաև քննարկում։ Եթե չհասցնեք ներկա լինել այս երեկոյին, ապա հետևեք մեր հաջորդ շաբաթվա թողարկմանը և դիտեք դրա մասին պատմող ռեպորտաժը։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։